Տատի մահից 20 տարի հետո առաջին անգամ Սյուզանը նրան Փարիզում հիշեց։ Ցեղասպանությունից փրկված հղի կնոջ լուսանկար տեսավ։ Կինը դաջվածքներ ուներ։ Դաջվածքները իհարկե հիշողությունս արտենսուցին, որ հա, ինչ որ տեղ նա թերևս տատիկիս դաջվածքները կապ ունեն այս բոլորի հետ։ Այդ օրվանից ռեժիսոր Սյուզան Խարտալյանը սկսեց հարցեր տալ, արգելված հարցեր։ Ինչ տարօրինակ նշաններ էին իր տատի ձեռքերին ու դեմքին, ինչու էր տատը ատում գեղեցիկ կանանց, ու պարզեց, տատն էլ է գեղեցկուհի եղել 15 թվին։ Երբ որ հայ կանայք կարևանքվին, այդ տաճվածքներով յուրացվի հայ գնոջ պատկանելիությունը, իր ինքնությունը, և ցուգը թաթարիս է պահուն հայը լալե, մեկ հավաքագանության պատկանելի է, դառնաս ուրիշ հավաքագանության ներգայացուցիչ։ Այսինքն ուղղակի սա որ մտածես դիպա փռնապարությունը իր գարկին, շահակորձումը իր գարկին, բայց նաև ֆիզիկապես ու թրոշ գտնես կնոջ վրա յուրացնելու իմաստով։ Պարզելով ճշմարտությունը, Սյուզանը որոշեց այն աշխարհին պատմել։ Մեծ մորս դաջվածքները դոկումենտալ ֆիլմում ռեժիսորը քանդում է արգելքի և ամոթի պատը։ Կարելի է բացահայտել թռնապարված կանանց պատմությունը։ Մարդիկ հարցագում էին վրաս, հավատացնեմ ձեզի, ուղղակի փարգանալով, որ ինչպես հայ մարդ, հայ գին կգնա այս էջը փանալ, ամոթի այս էջը, եթե մի պահ կա, որ այդ գյանքս ինչ-որ ձևով նշանակություն է ստացավ, այն է, որ մեծ մայրս նաև վերագանքնեց իր անունը, որովհետև երբեք ոչ մեկը իր անունով չէր գանչացին։ Արպիս Ղազարյանն էլ դաջվածքներ ունի, հոգում։ Սյուզան Խարտալյանի «Մյուս, ես ատում եմ շներին» ֆիլմի հերոսն է։ Ցեղասպանության վերջին վերապրողը այստեղ պատմում է իր սպիների մասին։ Դուք հիշես վերջին անգամ մամային ինչպես բաժանվեցար, ասենք, բաժանումի պահակը հիշես։ Արդիկա գիշեմ։ Ինչ եղավ, ինչպես իրարու, ինչ ասի։ Ինձ համբուրեց ու գնաց, համբուրեց։ Հարյուր մեկամյա տղամարդը իր վրեժը լուծել է թուրքերից։ 9 տարեկան մանչուկ երեխան Բաղդադի ճամփով, չգիտեմ որտեղները փողոցներ ապրելով, Կարենա հանքիր Ֆրանսա, ստեղծել իր ընտանիքը, մեծ ընտանիքը ստեղծել, լավ ընտանիք, զարգացած ընտանիք, լավ եկամուտ ունեցող ընտանիք, այս բոլորը իրեն համար վրեժ է։ Ցեղասպանության մասին առաջին դոկումենտալ գործը «Վերադարձ դեպի Արարատ» ֆիլմն է։ 32 տարի առաջ այսպիսի ֆիլմ նկարելու համար շատ խիզախություն էր պետք։ Նկարահանումների մեծ մասը գաղտնի են արված։ 35 տարի առաջվա մասին գործին, որ հայփար արդասանելը ոչ թե միայն անհնարին էր, ոչ թե միայն անհնարին էր քալ Արևմտյան Հայաստանը, որովհետև ամբողջ շրջանը զինվորական հսկողության տակ էր։ Ես ատում եմ շներին, մեծ մորս դաջվածքները և վերադարձ դեպի Արարատ ֆիլմերը ապրիլի 24-ին 5-րդ ալիքի եթերում կլինեն։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։